Դուք եք։ Ես զանգը լսացա։ Էլի լույսը բացավ, էլի Էջմիածին։ Բաբա աղջիկ, ցույց տա։ Ոնց ես։ Որ գրեցի, այդ վախ կա, հիշես։ Բայց ցուրտ ա դուք։ Ելիքեն չէ, երեկ ավելի ցուրտ էր։ Բարև բոլորին։ Բարև բոլորին։ Այդ դու ես, դե։ Բարի լույս։ Բարև դու Վարդան ջան։ Մի հատ արագի մեջ չայ մայ։ Գնանք Էջմիածին։ Դուս էլ եղանակը նայենք ժողովուրդ ջան ձեր համար։ Ինչ մարախուղ է։ Նոր ա գալիս։ Գիշերը մի քանի հատ ձյան փաթիլ գցեց։ Ու վсё։ Մարդիկ աշխատում են։ Վիռան, այ, մեր վիռան։ Այդ մենք իրանց տուն։ Մի հատ остановка ենք անում Էդգարենց տուն, նորից մենք բժշկին։ Ցուրտ ա։ Սուսիկ գալիս է։ Լսես, մի քանի ատամ հանել եմ, ես լրիվ շվցնում եմ արդեն։ Ոչ, ինչ կդնեմ, բան չմնա։ Սուսիկ, արի։ Привет։ Լավ էլ գտար, լավ էլ գտար։ Գտար։ Առանց ասցի։ Գնացինք։ Я պատրաստ եմ։ Դե պատրաստ է, գնացինք։ Ոնց ինձ բերել եք Երևան, տենց է տարեք Էջմիածին։ Այո։ Որտեղից բերել եք, Բերել ենք, կտանենք։ Էս մեզ շատ ա օգնում, ժողովուրդ։ Շորերը չորանում ա մեր ստե։ Ընդ չի չորանում։ Տենց գերել էին ամոթ ա տան մեջ։ Ամոթ չի, շոր ա, չորանում ա։ Ես էլ չեմ սիրում, բայց տարբերակ չունենք, հա։ Հենց չի որ ես շատ եմ սիրում, իմ դուրն էլ չի գալի։ Համը խանգարում ա։ Համ էլ խանգարում ա, բայց դուրսը ծխի հոտ ա գալի, հետո այդ շորերը ոնց որ նորից բերես լվանաս։ Ու չի չորանում։ Իսկ բաղնիքում տեղ չկա, բաղնիքում երբ որ շատ են կնում տան, նոր տանում եմ մի կերպ բաղնիքում եմ տեղավորում։ Բայց նորմալ ա, թող լինի։ Բոլորն էլ ունեն։ Գնացինք։ Բարև։ Հա, չէ, լավ ա, ոչինչ։ Հա, մենք շուտ հետ ենք գալու։ Դրան այն։ Կարիք չունենք։ Նա ծամոտ է։ Կարամել ա դու։ Չնայած կարամելայինը օքեյ, օրինակ ես։ Հավաքել ան դե։ Կամպանիա է հավաքել։ Մարդ ա հավաքել գլխին։ Լսի, ինքը խաբար չի, որ ես գալու եմ, գիտես, չէ՞։ Խաբար չի։ Գնացինք Էդգարենց Վերայենց տուն։ Չվառես։ Հապա, հապա։ Բռներս մարդ է, բռնվի, գալիս ենք։ Բռնվի գալիս։ Նայ, Ամեն մենք մի հատ երբեք տակի- այսքան մոտիկ չենք ելել հարազատները։ Տակի չափսեր պետք արնի։ Օր առաջ գզիկներ ունենալու համար։ Ասի, արի ճամփեն էլի մանկացա։ Ես էլ եմ տենց մի Իմ բեմենը գցեմ։ Կայանի հետ ա։ Գնում ենք Էջմիածին։ Ա, Էջմիածին։ Այ, գործից էլի։ Բարձրաշեն Էջմիածին։ Մենք GPS-ին հակառակ, ես մենք աշտարակով։ Ой-ой-ой, երեխեք, вот и поближе Через 1 километр 500 метров съезд. Поверните. Բայց այս վիդեոները ցույց տու, որ ջոկի։ Մեզ երեկ հարցնում էին, մեզ երեկ գրել էին, թե այդ աղջիկն տղեն, որ երգում են տեսանյութի մեջ, ովքեր են կարակ, մեզ ասեք։ Հա, ժողովուրդ ջան, այդ երգողներին ոչ մեկ չի ճանաչում։ Արհեստական բանականություն է։ Մենք էլ չենք ճանաչում։ Մենք էլ չենք ճանաչում։ Համբերտ կպարեի։ Հա։ Համեր բոյով կլներ։ Աշտարակով 5 րոպե երկար է վարձը։ Էս մուգ հա, մուգ հա, լուսավորում։ Впереди камера на 60. Ոչ մուգ հա։ Պատուհանը։ Չէ, լուսամուտ։ Լուսամուտը բա глаза, նա։ Լուսամուտ очень մուգ հա։ Глаза. Լուսամուտ, Глаза աշ։ Քիմոյկանը։ Դժվար է ֆինանսական։ Ես շատ եմ Բայց որ ասենք համապատասխան աշխատանք ունես, համապատասխան աշխատանք ես Съезд. ունեմ։ Поверните налево. Օնլայն եմ աշխատում։ հա, Ասենք ես ինչ նորմալ վարձատրությամբ։ Այնտեղ հա, այնտեղի աշխատանք հա։ Ես Поехали. Այնտեղ սկսի։ Ռուսաստանում մեծացած երեխա, մի հատ արտասան է։ 25 տարեկան։ Եկեք նշենք։ Քանի? 25։ 25 տարեկան ամուսնացած չի, փնտրում ենք 25 տարի, 25 տարի Փնտրում ենք 27 տարեկան ամուսին։ 27 տարեկան երիտասարդ ենք փնտրում։ 25 տարեկան երիտասարդ։ Ռուսաստանի քաղաքացի, միակ մինուսն է։ Մի հատ մինուս, էդի ես չունեմ մինուս, ուրեմն ռուսաստան քաղաքացի չեմ։ Չես։ Չէ։ Հա, լավ, սա Вообще Չունի ես երեխան, ճիշտ է։ Հա։ Սա պլյուս է, Հայաստանի քաղաքացի հայրենասեր, գրել կարդալ գիտեմ, արտասանել գիտեմ։ Դե արտասան։ Ցիտիկ, ցիտիկ, մոտ արի։ Հիսուսիկ։ Սա գիտեմ ուրիշ։ Դե ոչ հայրենասերն Գիտեմ, գիտեմ, փուչիկ ընկավ սեղանի տակ, մի օր, մի օր գմ։ Քանի տարի ես ապրել Ռուսաստանում։ 25։ Իքան։ Հա։ Բախի քաղաքացի ես։ Էշ, էշ։ Հետո մի Հիմա կարելի ասել, վայ, լավ, լավ, բախտս բերեց։ Հա։ Зато ամեն տարի առիթ է ունենում գալիս է Հայաստան։ Կմնաս Հայաստան, լավ։ Нет, Սուսոն։ Հա, որ ասում է по-другому Я, по-другому. բառը։ Ուրիշ ձև։ Եղե գնացել էի հայկական քարտ պետք է հանեի, նո անցած տարի Բժշկական կենտրոն։ Գնացի քարտը որ հանեի, ասացին մի շաբաթից պատրաստ կլինի։ Ես եկա 10 օրից որ քարտը վերցնեի, էլ պատրաստ չէր։ Այդ իմ բիլետն արդեն առել էր, ես պետք է արդեն գնայի Ռուսաստան։ Ասում է, եկեք, տիպը, նու, մի շաբաթից, ասացի, չեմ կարող, ասում տոմսս առած է, բանը, այդ ասաց, տիպը գրի доверенность, որ ինչ որ մեկը գա վերցնի, доверенность Հա, գիտեմ, հասկացա։ գիտեմ։ Да, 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 Да. я знаю. Որ ինչ որ մեկը գա վերցնի, բայց դա լինելու է փողով։ Ես ջղայնացա, ասացի, իմ մոտ միացավ ռուսերենը, ես բայց հանգիստ էի խոսում, մեջ ուղղակի ջղայնացա, ասացի, ես համաձայն չեմ, կամ քարտը ես ստանում եմ հիմա, այսօր, կամ доверенность-ը ես գրում եմ ձեր հաշվին։ Ես այդ իմ խնդիրը չի, որ ես ուշացրեցի իմ քարտը, вот, ուզում եմ ասեմ են, որ այն սիտուացիաներում, որ պետք է հարց լուծեմ, որ պետք է այդ реагировать արագ անեմ, իմ մոտ աշխատում է ռուսերենը, ռուսերենով եմ բանում։ Էդգար, մի քիչ աշխատեք, երիկ հա։ Պրազնիկ անեք։ Երեկ քիչ են եկել։ Ասի մի գնացեք, մնացեք։ Երեկ քիչ են եկել, այսօր ինձ են բերել։ Մինչև ես հիմա Հատս կասեր, քայ երեկ եք եկել։ Այսօր ինչ եք եկել։ Ապե մինչև ատամներս բռնեմ, մենք ստեղ ենք, ձեր տունն ենք։ Ապե, բայց կարաս դու հիմա իմ հետ գաս։ Արի գնացինք։ Էդգարի կուլտուրական հοφտեով Եթանք բժշկի մոտ գանք։ Նախ Մի հատ էլ։ Ռեմենք ցենք, չէ՞։ Այս Ես գիտես- տեղը։ Օրինակ, մարդիկ գնում են Եվրոպա ու Ամերիկա, պարտադիր գցում են։ Այո։ Ինչի մեր երկրում չպետք է գցեն։ Դե ընդ շտրաֆը։ Այո, բո։ Ես ամեն ինչ լավ լի շտրաֆը։ Սա առաջի մարդը որ նստում ասում է պերևոյ աշխատում, չէ՞ ավտոտ։ Երկիրը սիրելը մեծ բաներից չի գալիս, հա։ Այո։ Խոջոր բաներից է կախված։ Հետ եմ վարժվել ձեներին։ Բանի։ Зарядка ունենք։ Երբ ես դրել վերջին անգամ։ 3 օր, 4 օր առաջ։ Ձմեռը մի քիչ է քշում, հա, էջերի։ Էջերի հաշ։ Եկալ Էջմիածնում շատերին ճանաչում ես։ Մեծ է էլի Էջմիածին, ոնց ճանաչես։ Անջան, ինչ ես։ Էդգարը, Այո, որակով մարդ է։ Էդգարն ու Աշոտը ընկերներ են, մենք ընկերներ ենք։ Ոնց որ, չէ՞ ընկեր։ Հա։ Ընկերություն դա բանա։ Էլ արդեն որ ամեն ինչ պրծել եմ, չեմ վախենում բան ատամաբուժարաններից։ Բարև։ Ոնց եք։ Լավ ենք, ձեզ ենք սպասում։ Աղբերներս մի քանի ժամ թողեցին առանց ատամ։ Հիմա դրեցինք ժամանակավոր, մինչև վաղը մյուս օր կլինի իսկականը տակինը, բայց էլի։ Ապրես որ բերեցիր Էդգար ջան։ Էդգարիս հետ եկանք ժամանակ էր էլի։ Այդ ձմեռը հացավատ ենք, ահա։ Դե մեզ ինչ բժիշկներ կան։ Մալադեց, մալադեց։ Էդգարն իր ընկերներով։ Բրավո, բրավո։ Էդգարը եւ ընկերները։ Վայ։ Շատ հետաքրքիր է, լավ է։ Վայ, բարև ձեզ։ Ատամներով ամուսին։ Վայ, ինչ եք անում։ Լերա ջան, քեզ շատ են սիրում մարդիկ։ Սենց։ Այո, հենց այդպես։ Ավելի, ավելի ինչ եք պատրաստում։ Պատրաստում ենք բազուկով աղցան։ Եվ։ Եվ չենք նախատեսել, որ դու պետք է նկարես։ Դրա համար էլ նկարում եմ, որտեղ իմ համար ոչ մի բան չկա։ Դե գնա, հավաքենք, նոր կնկարես։ Էդ ինչ ես կպցրել գլխիդ։ Ինչ եք, Սեմ ջան, բարև։ Լավ ես։ Մեր վախտով կարգին խաղեր էին խաղում, ախպեր։ Մեր վախտով կարգին բաներ ենք լսում, ինչ Բիանկա, Բիանկա։ Կարող ենք մեզ լրտես խաղալ։ Չեն, ես Կարող եմ մի հատ կոֆե խմենք։ Կարելի է։ Թույլատրում Դրածը ոնց չի խմի հանում։ Թույլ տալիս են բժիշկները։ Ինչ ես ասում։ Սենց բաներ Ելա իր ալիքի հետևից ինձ նկարում, ո՞վ փախվի ասում ալիքը։ Մամայս, մամայս։ Համո ջան, Երեխեքի մամային ինչ ես աշխատում ասում։ Բեռնաթափում է, էլի հիմա մսից հետո անցնում ենք Թեթև էժան կերակրել։ բաներին, էլի։ Թեթև կերակրել։ Սա սպագետի է։ Այո։ Մենք շատ ուրախ ենք։ Ամեն մեկին հավասար բաժանում է, բայց չգիտեմ։ Դու օրինակ ասում ես, Ախպեր կլինի գնակենք։ Ինչ ա դե։ Դոշ էին ուզում անեն, ես ինչ։ Մեջն է, էլի։ Հա, մեջն է։ Սունկա, հա։ Հա, այդ սպագետին կխառնեք։ Լավ, արի չխառնում ենք։ Արի չխառնենք։ Արի չխառնենք, մեզ գործի են դնելու։ Կոֆե ով ախում։ Կոֆե։ Ռասպարին։ Ուզում ես, հա։ Մենք պատրաստեցինք շատ համեղ սալատ։ Մոտիկից նկարի մենակ սալատը, կծած գաթեն չնկարեմ։ Բազից դե բան կա, մարդեն։ Շարունակեց գրգաթեն։ Տարավ իրա կծած գաթեն։ Ես իմ գաթենը, իմ սուրճը։ Էդգարը ինչ դրի հավատալ է։ Տալեցի, լսեն, այլ տեղ չկա դնելու։ Եթե ծանր է, դիրս Էդգար։ Էդգար, արի բռնեմ ախպեր, ես եկողից կողից։ Երեք հատ ձև։ Խամ խամ եկանք ջերը։ 4 հատ տուզ։ Արդե հազի դասավորել եմ, ուր ես դնում, հա։ 4 հատ տուզ ունես։ Վարդան, վերջում։ Վերջում պետք է իսլամ Եկե ու մը պրծավ ինքը էլ պարտել մի փոքր վրա ասիկա հաղում չեմ հավատում, որ Փողը լե չէին տա քեզ այդքան։ Հələ տենա մեծ։ Հեն ասա փռել ես ինչ։ Մի հատ էլ ես։ Ինչ։ 5։ Մի հատ էլ ես։ Հա։ Ես եմ։ Սպասի ճիշտ է։ Երկու հատ կարոտ։ Մի հատ էլ ես։ Ինչ ես հիմա պիտա։ Ես չգիտեմ որ նա։ Պապան որ նարդյան խաղում է, ես չեմ խաղում նարդի։ Հավատում եմ։ Արա, խաղա, էլի սկսա։ Ես քեզ չասեցի հավատում եմ, հա։ Ջան, մենք կոնկուրենտ ենք այս տարի։ Ես չասեցի հավատում եմ։ Այս փոքր ձեռնի մեջ կա ոնց է տեղավորելու։ Բա ասեցի հավատում եմ ես։ Ինչ ենք անում հիմա։ Ջուր ենք եփում, որ ուտենք։ Ջուր ենք եփում։ Կծածը Սրանք բոլորը պիտի լցենք մեջը։ Այո։ Դե։ Հետո էս, հետո էսի լցելու ենք սրա վրա։ Չէ, դա առանձին դնելու ենք, ով ուզելու է լցնելու, ով չէ։ Հա, հետո։ Йո, մենք եթանք։ Գնացինք։ Չէ։ Եթանք էլի մենք ուշ է, տենց համ մազերս կտրեն։ Այ գնացեք, լավ։ Հա, կոֆես խմեմ եթանք։ Նայ, այդքան սմետան ինչի վրա լցես համով չի լինի։ Հենա համով կլինի էլի։ Դու որտեղ ես սովորել ես բաղադրատու։ Մայրամիկի՞ց։ Ես այս կարակից օգտագործում եմ։ Ուժեղ ասենք գազը։ Չէ, չէ, լավ է, թող։ Հագենք տենց Եո։ Հագենք։ Հագենք, հագենք։ Ձեռը հանի, Փեդը ձեռը հանենք չեպի։ Փեդը հանենք։ Փեդը հանենք։ Ուր է բա սրա խառնիչը։ Էս, էս հա։ Սանով։ Երկու տեղով ենք անում, որտեղ երկու պաշկին շատ է, չէ՞։ Շատ է ձեր որտեղ։ Էսի երեխեքի համար է։ Փակի, հեսա փակենք։ Արության համար։ Էս ինչի է նման, անկիսուր իրավիճակի։ Որ տունը մեծ չի լինում, կիսուր չի լինում, ով ինչ ուզում անում է։ Ով ինչ գիտի անում է։ Բայց մենակ էս է ճարքել։ Ոչ մեկը մութ ժամանակ է ակտիվ, որ լույսը ուժեղանում է, տեսա լույսը։ Ո՞րն է կապը։ Այս կռիլատքն։ Հիմա լույսը որ անջատես, կլինի քթխուր, հա։ Մենակ ինքը չի ելնում քթխուր, սա կարաների էս բալիկները հելնում են, էս փշերի մեջից հելնում է, որ Կարող ենք լսես վախենում են փորձում։ Չէ, իրանք գիշերային բան են, Հիշում են, կոալա են, ջրային կոալա։ Մեջները ամենասիրունն է։ Ոնց որ թափանցիկ կլինի։ Այ, նրանք էս եկել են առաջ, երևի յոժիկն է անցնում դե, գիտես։ Որտե՞ղ։ Էս սրանք, տես, այս տենում ես, այս երկու հատը։ Էս սրանից ճուտիկներ ա կտրել եմ, դրել եմ ստե։ Մի հատ էլ հեսա նայ, համ ինչքան է մեծացել։ Այ, այն արանքը։ Նայես։ Այ էս։ Այ էս, էսի դրանից է, տես։ Ձեզ հացն էլ բաշխի։ Ինչքան ժամանակում կմեծանա կլինի 10 սանտի։ Մի երկու ամսում այդքան աճել է։ Իրանք բան են, իրար հետ են բազմանում, թե մենակներ են։ Էսի գիտես, չէ՞, նա էսի որ կա, էս տնես որ սենց բան։ Ջրի մուռ է, էլի ինքը աճում է։ Հիմա էսի ես որ չմաղթեմ, վաղը գաս կտենես այսքանը սաղ այսենց է։ Հա։ Մի օրում կարա սաղ շուշեն փագի։ Այս տնես որ սենց պղտոր այսքան տեղը։ Այդ բանը ջրի մուռ է աճում, էլի։ Մի օրում փակում է։ Տես այստեղ ոնց է լայն է, այդպես որ նայես կերևա, կամ այստեղ։ Մարիանա ուր ես։ Հա։ Բա հիմա տե ոնց ես մաքրել, կուրալներն տեն։ Մեն բրիցով քերել է։ Բրիցով։ Դե նա տնեց սիրուն կենդանի ունեն։ Նա իրանք երեկ տենց չեն գնացել կպել են այդ պատին։ Այսինքն պուջուր է կպած։ Բանա, ռակ ատշելնիկ, գիտես որն է։ Որ ինքս կամ էսես պուջուր բանա, ռակ է, կարմիր գույնը։ Ու պուջուրը ինքը ինչքան իր այդ պանցերը այդքան է, ինքը այդքան է էլի մեծանում։ Հա։ Այդ հիմա մի հատ դատարկ խխունջ է տենում, մտնում է դրա մեջ ու մեծանում է։ Հա։ Ինձ հետ կարմիր գույնն է, սիրուն է։ Ուրիշի տան հաշվին։ Մի բան գցես, մեջը ծաղկով։ Կեթա էդի կվեկալի, հետ է քաշ կտա, էլի, դե հիմա չի իմանում էդի խխունջի է, թե ինչի է։ Դորգա։ Նա էս սրան արի տես։ Նայ։ Կլոունը տես, այդ դրանց մեջ են իրանք մնում։ Այս դրանց մեջ։ 26.3 աստիճան։ Էդի ներսինն է, թե դրսին։ Ինչքան է։ 26.3։ Էդի ներսինն է։ Էս քանի որ ցուրտ է, մի քիչ ջերմաստիճանը բան է, լաբաբշտին միացնում։ Հա։ Ինչ-որ կառալ է քաշել։ Ինչ էր էստեղ։ Չէ, խմում եմ։ Նայես, կառալը քաշել է մեջը։ Օ, հին է։ Տեսա։ Մնաց է, կաճի է։ Չէ։ Բարի կետ է։ Հա։ Ո՞ց։ Հիմա մինտեղ դնես կաճի ինքը։ Հա։ Հեսա նայ ինչ դնում։ Մի փակվես լրիվ։ Մեզ որ դնեմ հատ քարի վրա ինքը տես մնա, գտնի այդ քարին։ Պրոստը բան է, էլի։ Ինչ։ Իսկ տենս մի ժամից կբացվի ինքը։ Ասենք ինչ որ մեկից պոկվել էր, գնացել էր դե։ Կարող է իրանք իրանցից պոկվեն, բաժանվեն, եթա որ միտեղ տուն ու տեղ դնի։ Շենյան քաշում կամ մսի մեջ է։ Ահագի գործ է պահանջում էլի, ակվարիումը։ Ինչ սիրուն է ստացվում։ Բա, դու գիտեի, մենակ Մենակ գործեր ենք անում։ Մենակ նկարում եմ։ Այս շամադանը կլինի տանը մենք։ Անպայման։ Էդգար, երբ ես ցուցահանդես անում Եվրոպայում գանք տենանք։ Երբ կազմակերպես անում։ Տանենք գործեր Եվրոպա։ Հա մեկը տենանք էլի քեզ։ Մինչև էդ կգաք, չէ՞, մի հատ տենանք։ Անպայման։ Այս տարի։ Անպայման։ Չէ՞ եղած ջան։ Էսի ավելի լավ չի, քան բուդը։ Ահա, 100%։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Պարմիզանով տեղ է գտնում։ Ապրես Վերա ջան, համով է։ Շատ համով է։ Մամ։ Բա, շատ լավ է։ Մամ։ Նկարել ես, քամի արա մի հատ։ Քամի արա։ Դες քանի աշխատող ունի։ Ապրես։ Այ տենց։ Բա տենց լինի, հա։ Հələ նայ չի, նայ լավ են արել։ Իմիջիայլոց Ամանի հեղուկը վերջացավ, մյուս գալուց հետո կբերես։ Անպայման։ Ապա հենա բերել է, պրոստը չլցրեց։ Տալիս ապեր։ Գնացինք, հաջող Էդգար ջան, հաջող։ Գնացինք, երեխեքը մնացին։ Սեղանի խաղան։ Նպատակ ունեին։ Մի քիչ զբաղվեն իրանց հետ, խաղան։ Կինո պիտի նայեն, չգիտեմ ինչ պիտի անեն։ Վաղ մը գնացին։ Ուր։ Լոտո բերեն, որ լոտո խաղան։ Տուն գալն էլ հարցականն է։ Վերան ասում էր՝ մնացեք ստե, մնացեք ստե։ Հիմա կտեսնենք, մութ ընկնի կտեսնենք։ Մենք էլ ասենք շնորհակալություն մեր ընկերներից, հարազատներից։ Այո։ Գնանք տուն արդեն։ Տուն։ Երևանով։ Հիմա պատմեմ մի քիչ ատամների հետ կապված հարցնում էին մեր հետևորդներից ժողովուրդ ջան։ Էլի եմ ասում, ցավացող բան չկա, հանգիստ ով հնարավորություն ունի, թող էդ հա իր ատամները սարքի։ Հիմա տեխնոլոգիան շատ զարգացած է։ Դու չես մնում համարյա առանց ատամ։ Կամ ով կարա վերքերը բաց մնա, մնա առանց ատամ, մինչև հիմնականը դնելու ժամանակը։ Այս դեմի 4 հատ որ երեկ բժիշկ Աշոտը քաշեց, կարեց, կողքի 3 հատ մի կողմն է, 2 հատ մի կողմը դրանք տաշեցին, բուժեցին։ Մի գիշեր եմ մնացել առանց այդ 4 հատ ատամի։ Այսօր առավոտը այս տակի 9 հատ ատամը 5 հատի վրա հագած, կլիով կպցրած ժամանակավոր, մինչև հեսա վաղը մյուս օրը տակի հիմնականներն արդեն կդրվի։ Ամեն մարդու տարբեր պրոցես է, տարբեր գործողություն, բնականաբար գներն էլ տարբեր է։ Ըստ այդմ գներ ասելը սխալ է։ Ով կուզենա գները ճշտի, Instagram կա։ Впереди камера на разметку. Բժշկի Instagram-ը կդնեմ մի տեղ, կամ հեռախոսի անվանը։ Впереди камера на 60. Viber-ով կլինի, WhatsApp-ով կլինի, Instagram-ով կլինի։ Տվեք ձեր հարցերը, որպես իմ հետևորդ, և վստահել եք լավ կլինի։ Այդքանը։ Ուրիշ էլ եմ ասում, բանի ցավի խնդիր չկա։ Այդ մի քանի տգեղ բանն է, էլի, որ ասենք բերան բաց պետք է 2 ժամ, մի ժամ, 2, 3, չգիտեմ, ամեն մեկին տարբեր չափի։ Պետք է մնաս, մինչև իրանց գործողություններն անեն։ Վсё։ Մնացածը վերջնական իր վիճակը, որ արդեն սիրուն է, նորմալ է, ամեն ինչ կա, ատամ կա, այդ մնացածը մոռանում ես, այդ թվում է։ Այսքանը երևի։ Գների մասին չեմ կարող ասեմ, ամեն մեկին տարբեր է։ Ցավ չկա, զրո ցավ։ Առանց ատամ չես մնում։ Այդ տակը ինչ մնաց։ Մնաց գումարը։ Գումարը հայթայթվում է, գումարը կա։ Մեկ էլ ամենակարևորը ժամանակը։ Այս վերևի ժամանակավոր որ ձգած է, պետք է 3 ամսից ավել մնա։ Впереди камера на разметку. Այտենց մնա էդի։ Տակին էս այդ 9 հատի հիմնական կդնենք, մինչև հետևի իմպլանտները, վերևի իմպլանտների հետ 3 ամիս հետո նոր դրվի։ Որ իմը տակը քանի որ կա 5 հատ ատամ, այս դեմի շարասյունը, այս բոլորը նստում է իմ ատամների վրա։ Դա համար հիմա կարելի է դնել։ Կամ այս ժամանակավորով մնա 3 ամիս հետո նոր մնացածը դրվի։ Բայց համ ատամ ես ունենում, համ կերածը տա ճիշտ ելնում։ Դե ամեն սիրուն է, էլի։ Բայց դե փոխվում է, չէ՞, մարդը դեմքը փոխվում է։ Թեկուզ իր հին ծուռ, մուռ, երկար կարճ, լենը մեն ատամներով դու ուրիշ մարդ ես, երբ որ թազա են դնում, դու ուրիշ ես դառնում։ Բայց տակիները անենց է սարքած, սենց ոնց որ իսկական ատամներ են, էլի, խաղերով, մաղերով։ Այսպես, ժողովուրդ ջան, հիմա իցանք Լուսոյի հերաստուն, մի հատ սուրճ, կոֆե, չէ, կոֆեն ավելի հեշտ եմ ասում։ Մի հատ կոֆե խմենք, եթանք տուն։ Բանը վերևի ժամանակավորը, Աստղ կպել են իրար ժամանակով։ Վերևի ժամանակավոր ինքը, քանի որ ժամանակավոր է, տենց հաստը լիքա։ Դրա համար հիմա մի քիչ խոսակցականի հետ պետք է հարմարվես։ Ես այս 10 օրվա մեջ 5 տեսակի հարմարվել եմ արդեն։ Մեկ վերևինը չկար, հետո այս բանը եկավ ժամանակավոր, հետո տակին, հետո ժամանակավոր։ Դες մի քիչ որ հարմարվում ես, սկսում ես արդեն նորմալ շփվել է։ Աստղիկ։ Հա, աստղ։ Անա։ Թազա զակաս եկավ։ Մենք դե եթանք տուն, որովհետև Լուսինեի լավ ասում եմ, հա, ոնց որ։ Ուտեմ ես։ Հորաքույրը պետք է գա մեր տուն։ Այնպես որ մեր տուն էլ ա մարդ գալի։ Մենք հա մեր տուն մարդ գալիս, հա, մենք էլ ենք եթում, գնում են գալիս են, մենք ավելի շատ ենք եթում, բայց հիմա տենց բոլորի տներն ա։ Առաջվա 90-ականների թվերը չի որ տենց գպալով եթան, գպալով գան։ Հիմա հանրապետության կեսը երկրում չի, զուտ այդ գնալ գալու պատճառով։ Ես կուզեմ մի օր գա, որ մի օր սեղան դնեն, ընտանիքով նստեն կամ ընտանիքի հետ փոխկապակցված ուրիշ հարազատներով, այդ գիշերը նշեն, ու առավոտից սեղան չլինի, մարդ գա տուն, մինչև գալու այդ մարդը ասի մի ժամից ձեր տունն եմ, հաց սարքես, գան, նստեն, հաց ուտեն, ուրախանան, պարեն, հետո դու այդ հալուց զանգես ասես, ձեր տուն վաղն եմ գալի կամ մյուս օրը, որ իրանք այդ տունն լինեն կամ էլ պատրաստ լինեն, այսինքն ամսի 1-ից թարմը բաներ պատրաստեն ու հյուրասիրեն իրանց հյուրերին կամ ինչի չէ, ընտանիքի անդամները ուտեն։ Իսկ այս պարագայում ինչ անում են։ Թող ոչ մեկ էլ չասի, որ տես չի անում։ Ինչ մնացել է, կոխում են խոլոդը մինչև ամառվա հուլիս ամիսը։ Ինչի համար։ Բոլորն էլ նույն բանն են անում։ Բոլորը կարան չանեն։ Այդպես չի ժողովուրդ։ Թարմը, տեղում։ Տեղում։ Թեկուզ այդ բուդը մի օրվա համար, եթե գալու են Впереди лежачий полицейский. Շատ մարդ, այդ օրը եփեն, այդ օրը ուտեն, ինչ էլ մնա, մյուս օրը ճաշ եփեն, ջրիկ։ Այդպես բաներ։ Բայց կամաց-կամաց քչանում է էլի, այդքան մարդիկ չեն։ Впереди лежачий полицейский. Առաջ որ եթում էին իրար տներ 90-ական թվերին պրոդուկտի խնդիր կար, ուտելու խնդիր կար, մարդիկ բոլոր նիհար էին, սոված էին։ Այդ ժամանակ լավ էր, էլի կերակրում էին, մարդկանց ուրախանում էին։ Հիմա բոլորը չաղ են, բոլորը ուզում են նիհար են, ոչ մեկ չի ուտում, էլ քո բլինչիկից էլ չեն ուտում, դու էլ իրանցից չես ուտում։ Էլ առաջվա նման չի, մարդիկ ավելի երջանիկ են չուտելով, քան ուտելով։ Դրա համար ուտելիքը ինչքան քիչ, այնքան երջանիկ։ Տպավորություն ա, որ մեր տուն մարդ ա գալի, մենք չենք հյուրասիրում։ Ես ուղղակի ես վերջերս, եթե նկատել եք, աշխատում եմ ուտելուց չնկարեմ, որովհետև իմաստ չկա, էլ ասենք, ժամանակին երկար էի նկարում այդ ուտելու պրոցեսը, պահը։ Հիմա նենց է գալիս են, կամ մենք ենք եթում, կարող է 4 ժամ նստենք, բայց ես մի հատ գալուց նկարեմ, մի հատ էլ եթալուց։ Կարող է և նենց լինի գան, անգամ չնկարվի էլ, որովհետև մարդիկ կան չեն ուզում նկարել, չեն նկարում։ Ես չեմ նկարել, որովհետև մարդիկ հիմա չենք նկարել։ Եվ այդպես։ Ես չկը շատ եմ անում։ Մի հասանք։ Լիլո։ Ես ինչ ես անում, պիսա ես էփի։ Բարև Միլուշ ջան, բարև ցավոտ ան, ոնց ես։ Բաչում։ Ինչ ես էփում։ Չեմ էփում, Միլենն ասանք է պիտի։ Ուտելու բան չունի, ինչ անենք։ Դե Միլեն թող ուտի, ինչ ուզում ես վայ ուտի։ Բալա, բալա, սա։ Հազար բարի։ Ինչ կա, կոֆե ես, հմ։ Բաչում։ Բարև ցավոտ։ Ավես։ Դե դիր, դիր, կոֆե դիր, նա։ Ինչ կա, չկա։ Լավ էլ ձմեռ է։ Եկանք, կոֆեն խմանք, նստանք, երկու հատ հորողբոր թոռներին տեսանք, չնկարեցինք, պուճուրիկ են։ Պուճուրիկ են, չնկարեցինք։ Շատ պուճուրիկ են։ Նորածին պուճուրիկ են։ Նկարվելու ռեկլամի վախտը չի իրanc։ Դե գնացինք, իջինք։ Գնացինք, լավ։ Հաջորդ։ Թող աշխարհի պուճուր բալիկները անհոգ, խաղաղ, առողջ, բախտավոր, հաջողակ մեծանան։ Տաք է, ասում ես։ Հա, տաք է։ Ձունը գալիս է, դրա համար տաք է։ Չի էլ գնացել մեծավոր։ Մենք եկանք տուն, սպասենք հորաքույրիդ։ Եկանք, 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 եկանք։ Եկանք տուն։ Հորքուրը մտել հարևանի տունը։ Հորքուրը մտել է հարևանի տունը։ Հարևանի տունը էր գնացել։ Դու բարև, հազար բարի։ Բարև եկաք։ Ոնց ես, Ռանդո ջան, տարին տղա, լավ ես։ Բարի։ Ես ինչ ես բերել, տատի վեշերն ես փոխել։ Բա, հələ լսի։ Հə։ Ես ունեմ հորքուր, տա։ Ինչ ա ուզում։ Լսի, բան որ հագնի։ Արես։ Նրանց չներ կորած էր քյասը։ Զակատ աշրկե եկե։ Ինչ ես։ Բերե, ծանր, ծանր։ Դուք ստեղ եք ապրում, որ համղարի քեզ պատում։ Ջանդան։ Ով դերես խերով լի, շատ լավ է, իսկական, իսկական բան է։ Ջան, ապրես։ Բարև ես եկե։ Շենք ա, ինչ լավ մեծ էր պատիեզդը, էդ եմ Հա, մեծ է պատիեզդը։ Ինչ իմացաք, ասում Հրանտ, հələ նայ ինչ լավ մեծ է։ Էս երեխի շորերը վերջ։ Հա, մեզ էլ հետևում եք։ Էսի որ շատ լավ։ Քեզ նկարեցինք այդտեղ նստելուց, կոշիկներդ հանելուց, հիմա էլ հագնելուց։ Հա, շատ լավ։ Արանքում բայց 2 ժամ կորցրինք էլի։ Հա, շատ ճիշտ է որոշել, էսի որ Դեռ նստելու։ Հա։ Հա, բա դեռ Բա շատ լավ է։ Դա երախշուտ վերցիր, սեղանն է ուտել։ Ինչ է։ Գարունը լինի, ոտ այդ հա ձեր տուն գանք։ Հա, բա։ 2 կիլոմետր։ 2 կիլոմետր աստի ձեր։ Հա, բա մոտիկ է, Չէ, մաքուր ասում։ Ինչ է։ Ողեց է աշխվախտը մտեց կա։ Ինչ է, Ռանդո ջան։ Երեխեն։ Ա, էս աստե է, էս։ Երախոս չգցես։ Արդեն վախեց է երեխեն, ինչ անում։ Էս շնորհը մեկ կոշկի բան ես։ Հնասը մի անգամ ալնում էր, հա, անընդհատ չի լինում։ Ասում եմ, ափսոս երեխեքին չտեսանք, Վահագին Ոչինչ։ Կգանք։ Վահագինը, կգանք մենք Ձերյան։ Ձերյան։ Իրիկունը մի օր, աստղ թոտունը լի, Վահագնեն որ սենց ամ, ես ուզում եի, ես չեմ եկել հոր, Վաղը իրիկուն ուզում էի կգանք։ գնայի, ասում լավ, կգանք։ Տունը չեն, ծաղոյենց են այդ։ Մյուս օր իրիկուն կգանք։ Կիրակի օր իրիկունը։ Էն մյուս օր իրիկուն կգանք։ Կանի, սպասե ասեմ, վաղը ինչ ա։ Շաբաթ։ Մի րոպե։ Շաբաթ, կիրակի, երկուշաբթի, երեքշաբթի աստղը գործ է, երկուշաբթի օր նարեկ։ Երկուշաբթի իրիկունը կգանք, ճիշտ է։ Երկուշաբթի իրիկուն կգանք։ Հա, Էս երկուշաբթի։ Հա, երկուշաբթի իրիկունը։ Հա։ Ամբողջությունը կան ժամերը։ Հակի, հակի, հակի։ Սխալ տվեցի, բան։ Վայ, աղջի, մորթին, ես էլ գիտեմ ներսը պտի լինի։ Տաք կներ ինձ պես։ Հա, տաք ա, գիտես էսի։ Արջի կաստումը։ Որդու էսի պետք չի։ Էդ ինչ ա։ Տոպրակը դա, կարող պետք է։ Տուր, Էնքան ունե, այնքան հավքե։ Գլխարկ դիմը գլուխը չծառի։ Ահա։ Գնացի, լավ մնացեք, երեխեքին Դուք էլ ապրեք։ կտեսնվենք։ Հələ սպասի տեսնեմ ինչ ա։ Ինչ է, խնձոր ծախողի գլուխը։ Ովրի գլխարկա։ Դի, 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 գլխը չսարի։ Բանա, ձունա գցում, հա։ Գնացինք Համո ջան, լավ մնացինք, չափ բան։ Միշտ նոր հանդիպենք։ Հաջող ապրես։ Ապրես։ Ապրինք, բարևես։ Մամայի թե կբարևես։ Սղլիկ ա, չէ՞։ Տատի ձեռը կբռնես ընտեղ։ Բռնի ահա որ սղում ա, որտեղ թաց ա, դեռ դի գարդոն բան գցեմ, տես չի։ Ես հետաքրքիր ա, էլի բան, իհարկե գարդոն գցեմ, ես ոնց կռնի։ Հա, ես բայց հաստատ մեջ։ Հա, հորքո մեջ ա, մեջը։ Ես Ապեր, Հրանտո ջան, կբռնես տատի ձեռը։ Չէ, ես թույն իրանք ինապետի Որ շատ Դե բարի գիշեր։ Հաջող, հաջող։ Տատիկ և թոռ գնացինք։ Ահագին ժամանակ անցկացրինք։ Հետաքրքիր։ Զանգել էինք Գևորի։ Գևորը ապրում է Վոլգոգրադ։ Երկար տարիներ արդեն։